Mikhail Sarkisyan, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, Մարտունի քաղաքից։ Իսկ զբանը, որ սկսել ենք արտադրությունը, որ ամենակնում է, որ այդ դեռ շինարական կազմակերպությունների կամ շինարարությունով զբաղվող ճարտարապետների մոտ կարծոնակ ցույց է տալիս մի արտադրություն, խոսում է մեր արտադրանքի մասին, ու հենց որ ասում է, որ դա արտադրվում է Ղարաբաղը, Մարտունի քաղաքում, սկսում են խոսել, այդ ինչ պիտի արտադրվի Մարտունի, որ լինի նորմալ, անհնարին, բայց հենց որ ցույց են տալիս, որ այդ մի նորույթ է արտադրանքից, արդեն սկսում են բառնել, բայց ո՞նց եք ստացել, այս ինչ եք արել։ Աշխարհի ցանկացած այտերի մոտ բավական գեղեցիկ հետաքրքիր տեսք ունեցող բնական քարեր կան, որոնք որ ներմուծում են Հայաստան, ահրելի գումարներ է ստացվում ունենք, քարկա քառակուսի մետրաժի 300,000-400,000, իսկ մենք տեղում այդ նույն մարմարին համարժեք, գրանիտին համարժեք, կարող ենք տալ քար այդ նույն գունային գամայով, այսինքն տնես իրավունք տենց տարբերություն չզգաս, որ դա արհեստական պատրաստված է, իսկ գույնը մաքսիմում գալիս է 12,000։ Ստացվում է բավականին, ծետում 3,000-4,000 անգամ ուժան։ Մասնագիտությամբ ծրագրավորող եմ, բայց ուսովադրությամբ արտադրում եմ շինանյութեր, արդեն 2009 թվականից սկսած, արդեն 7-րդ տարին է, որ գրանցել ենք իմպուլս ՍՊ, բավականին երկար ժամանակ, մի քանի ամիսներ, համոզում էի մեր Արցախի ներդրումային հիմնադրամին, մեկ էլ մեր կառավարությանը, որ տվյալ ծրագիրը իրականացնելը Ղարաբաղում արդյունավետ է, ու բավականին նախ հետևանքներ կթողի, ու մենք կկարողանանք նորմալ բան տանք, արտադրանք տանք, ու հետո ինչ որ կամաց մեր խոսքին հավատացին, մեր կառավարությունը աջակցեց, մենք ստացանք վարկ։ Մենք արտադրում ենք քարեր, պրինցիպի ֆիզիկական հատկությունները գտնվում են մարմարի մեկ էլ գրանիտի ֆիզիկական հատկությունների արանքում։ Գույներում սահմանափակում չունենք, ցանկացած գույնի արտադրանք կարողանում ենք տանք։ Սակի շինանյութեր, սկսած ասենք պատուհանագոգերից, աստիճանների երեսպատմասալիկներից, հատակի և երեսպատման դեկորատիվ սալիկներից, մինչև մայթի սալիկներ, տարբեր ճարտարապետական դետալներ, մի քանի խանութներում դրեցինք մեր արտադրանքի ստենդերը, ուղղակի Ղարաբաղում եկա Հայաստան, սենց բանա իհարկե գալիս, օրինակ ասենք գնում են խանութում, տնում են, իմանում են, որ ասենք ինչ տեղն է, այն խանութից չեն առնում, այն քանից գալիս են մոտ, դրա համար այս ավանդությամբ խանութներին տենց որևէ բան չեմ դնում։ Միջին տավակը դրվածքով 10 աշխատատեղ ունեինք, պրինցիպի առաջ տավա համար, հետագայում պլանավորում ենք, որ կարողանանք ստանդարտ տավակը տեղասկով ապահովենք ինչ-որ մի քանակություն աշխատատեղերի, ըստ մասնագիտության բոլոր լրությամբ այլ մասնագետներ են, այսինքն մեջները այնա կան վարպետներ, որ աշխատում են շինարարություններում տարբեր, մեջները մենա սպարտաններ ունեն, որ նա ասենք ժամանակին կանդիդատ սպորտայինս սերը։ Աշխատող մարդ համատեղ է կարա իրացանկությունների հասնելու։